Փաշինյանը կամ արյունով է պահելու իշխանությունը, կամ փախնելու է երկրից։ Politik.am-ը գրում է. 3. Նիկոլ Փաշինյանի կողմից կառավարության անդամների աշխատավարձերի բարձրացման մասին գաղտնի հրամանի հայտնի դառնալուց հետո կրկին հասարակական քննարկման հարթակ բարձրացավ գործող իշխանությունների գնահատականի հարցը։ Առհասարակ, ինչ է արել ու ինչ չի արել Փաշինյանի կաբինետն այս անցնող ժամանակահատվածում, առարկների մեջ որն է եղել բարոյական և որը կարմիր գծերի հատմամբ, ինչպես ընդունված է ասել հիմա։ Առհասարակ, իշխանության առաջին շրջանի և այժմյան փուլի համեմատությունը նույնիսկ ցույց է տալիս, որ իշխանությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ շուտ փչացավ, շուտ հղպացավ, շուտ կորցրեց հետադարձ կապը ժողովրդի հետ ու չափազանց արագ մոռացավ ժողովրդավարական արժեքներն ու դրանք ֆորմալ լոզունգների տեսքով միայն պահելով անցավ մի գործելավոճի, որը շատ ավելի վատն է, քան քրեա օլիգարխիկ համակարգը, քանի որ այս դեպքում արդեն խոսքը ռեպրեսիվ դիկտատորական հակումների մասին է։ Հետաքրքիր է, որ ժամանակին Նիկոլ Փաշինյանի կողմից սպանության մեջ մեղադրվող օլիգարխն այժմ իշխանության սիրելին է։ Առհասարակ, օլիգարխատի համար բավականին կոմֆորտ գոտի է ստեղծված, եթե իհարկե հասցրել է դառնալ հյուրային ու համագործակցել, օրինակ, Աննա Հակոբյանի հիմնադրամների հետ։ Արդարադատությունից, արդարությունից, վեհ գաղափարներից խոսողների համար շատ դյուրին է դարձել զորբայությունը, դատարանների դռները փակելը, ընտանիքի անդամների վրա ճնշում գործադրելով ասպարեզից հեռացնելու փորձերը, բանկային գաղտնիքի մասին օրենքի հանդեպ ոտնձգությունները, Սարկովի հարուցված քրեական գործերը, ձերբակալությունները և այլն։ Տպավորություն է, որ գործող վարչակազմը գործում է մեզանից հետո թեկուզ ջրհեղեղ սկզբունքով ու այնպիսի արագությամբ է ոչնչացնում ամեն բան, չնայելով, որ դրանով նաև ժողովրդի հակակրանքն ու զայրույթն է հարուցում, որ ակամա մտածում ես, կամ արյունով են մտադիր այս իշխանավորները պահելու իշխանությունները, կամ էլ կիսելու են օրինակ Սահակաշվիլու ճակատագիրն ու դառնալու են քաղաքական տարագիրներ, որովհետև ժողովրդական ցասման միալիքին կարող է նաև հաջորդ ու ավելի ամեհի ալիք փոխարինել, որը պարզապես կարող է սրբել, տանել բոլորին, ով հանդիպեց ճանապարհին։